Բարձր ու գայթակղիչ է ուսուցիչների վարձատրությունը մեր երկրում, ըստ վարչապետի։ Մինչև 700 հազար դրամ և ավելի վարձատրություն ստացողներ կան, ասում է։ 2118 ուսուցիչ, օրինակ, ստանում է 300-ից 400 հազար դրամ, 863 ուսուցիչ 400-ից 500 հազար, 109-ը 500-ից 600 հազար, 22-ը 600-ից 700 հազար դրամ և ամբողջ հանրապետությունում միայն երկու ուսուցիչ 700 հազար դրամ և ավելի։ Ներկայացվող թվերը, ըստ կրթության փորձագետի, մեղմ ասած, համոզիչ չեն։ Ասում է, Հայաստանում 1000-ից ավելի ուսուցչի թափուր հաստիք կա, որ առ այսօր կրթական գերատեսչությունը լրացնել չի կարողանում։ Եվ ուրեմն, եթե ուսուցիչն այդքան բարձր է վարձատրվում, ապա ինչու մարդիկ չեն գնում աշխատելու։ Պաշտոնյաները մոռանում են ասել, թե այդ բարձր աշխատավարձ ստացող ուսուցիչները ընդհանուր ուսուցիչների քանի տոկոսն են կազմում։ 300 հազարից ավելի աշխատավարձ ստացող ուսուցիչները կազմում են ոչ ավել 8%-ը ամբողջ ուսուցչական կազմից։ Դա նշանակում է, որ այդ թվերը էական որևէ բան չեն փոխում ուսուցիչների կյանքում։ Եթե այս թվերը իրական լինեին, ասում է մյուս փորձագետը, ապա այսօր ոչ միայն մանկավարժական համալսարանում թափուր տեղ չէր լինի, այլև դպրոցներում ազատ հաստիքներ։ Մասնագետի խոսքով, հանրապետության 100-ից ավելի դպրոցում թափուր հաստիք կա, հատկապես բարձր լեռնային և սահմանամերձ բնակավայրերում, որտեղ շատ մասնագետներ աշխատել չեն ցանկանում, այդ թվում անվտանգային խնդիրներով պայմանավորված։ Եթե մի տեղ աշխատում 300 հազար ու գնամ սահմանամերձ բնակավայրում, ասենք մինչև 100 աշակերտ ունեցող բնակավայրում աշխատեմ, ինձ ձեռնտու չի լինելու էլի, որովհետև մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցներում դրույքաչափը արդեն իջնում է։ Բարձր լեռնային սահմանամերձ բնակավայրում պարբերաբար հայտարարվում մրցույթները։ Աշխատող չունենք, դպրոցներ ունենք, որտեղ տան առարկան է, որոնք ընդհանրապես չեն դասավանդում։ Փորձագետների խոսքով, բարձր վարձատրություն արտահայտությունը ոլորտի պատասխանատուների կողմից ինքնին մանիպուլյացիա է։ Հայաստանում, ըստ մասնագետի, մեկ դրույքի համար ուսուցչի միջին աշխատավարձը 150 հազար դրամ է, ներառյալ հարկերը։ Ուսուցչի աշխատավարձը շարունակում է մնալ ցածր։ Պարզապես ուսուցիչները կարող են ստանալ հավելյալ վճար, որոշակի պարամետրերի պիտի համապատասխանես, անցնես կամոր ատեստավորում կա, օրինակ ԲՏČ-ում է հավելյալ վճար, կա հավելյալ վճար մինչև 100 սովորող աշակերտներ, բայց դրանք հավելյալ վճարներ են, աշխատավարձի բաղադրիչ են, բայց ընդհանուր աշխատավարձը մնում է ցածր։ Մասնագետների կարծիքով, եթե կրթական գերատեսչությունը ի զորու չէ ուսուցիչներ բերել գյուղական բնակավայրեր, սահմանամերձ շրջաններ, ապա գոնե պետք է վերանայի տեղում դասավանդող ուսուցիչների աշխատավարձը։ Սոցիալական երաշխիքներ ու նվազագույն կենսապայմաններ են անհրաժեշտ մարդկանց իրենց կոչմանը նվիրված ծառայելու և, այսպես կոչված, կրթական խրամատը չլքելու համար։ Սվետլանա Ավդիշյան, ԺԱՄ լրատվական։